finale en France. Ամեն ինչ հնարավոր է, ամեն ինչ։ Պարոն նախագահ, հնարավոր է ստեղծված իրավիճակում բեկում մտցնել Արցախի հարցում։ Կլնի, այո, հնարավորություններ կան։ Իսկ Արցախի փոփոխությունները ինչի կարող են հանգեցնել, պարոն նախագահ։ Արցախը հիմա գործոն է։ Արցախը միշտ էլ գործոն ա եղել։ Եվ կախված ընդտեղ դիրող տրամադրություններից, ղեկավարների մոտեցումներից այդ գործոնը կամ շատ մեծացել է, կամ փոքրացել է։ Կարծում եմ հիմա իրավիճակը այնպիսին ա, որ այո, Արցախի գործոնը էական հանգամանք է հանդիսանալու։ Արայիկ Հարությունյանի հրաժարականը այս հարցում ինչպես է գնահատում։ Արայիկ Հարությունյանի որոշումն ա եղել, իրենից հարցրեք։ Կներեք, պարոն Սարգսյան, նշում են, որ այս իրավիճակում ընտրված վերջին նախագահի հրաժարականը պետականություն քանդելուն է համարժեք, կա խնդիրներ կառաջացնի։ Ոչ, ի՞նչ ա նշանակում վերջին ընտրվածը։ Արցախի հանրապետության սահմանադրության հնարավորություն կա նոր նախագահի ընտրություն։ Արցախից խիզախ լուծումներ են ակնկալում, օրինակ Շառլ Միշելը ինչ խիզախ լուծումների կարող է գնալ Արցախը, եւ դա կարող է լինել օրինակ Աղդամի ճանապարհի բացումը։ Գիտեք, մեզնից յուրաքանչյուրը ցանկացած բար ընկալում է յուրովի։ Ես շատ ուրախ եմ, որ Շառլ Միշելը Արցախից նորից խիզախություն է պահանջում, կարծում արցախցիները իրեն հուսախապ չեն անում, բայց կարող են ուրիշ լուծումներին խիզախ անվանում։ Մենք այդպես չենք համարում։ Լավ, շնորհակալություն։ Մեկ այլ հարց, դուք Վաչակամ Ղազարյանի հետ շփվում եք։ Հիմա ընդհանրապես իշխանապողությունից հետո տեղտվեց այն աղջիկը, դուրս եկեք։ Գնա, տեղեկություններ ունեմ, որ նա մի գոշով ցուցմունք է տվել եւ ծերծեմ ցուցմունք է տվել։ Ինչ կա։ Հաճմա ծերծեմ ցուցմունք։ Հանգիստ եք։ Դուք հանգիստ եք։ Դուք հանգիստ եք։ Հələ միրոպես սպասի։ Հələ սպասի չեմ կարող, ասեմ միրոպես։